Արտարադատության նախարարության Բաքվից հանվել է Արցախի դրոշը, որը 3 երեկոյան այնտեղ տեղադրել է ինդիմադրության շարժման անդամները։ Արտգոսնախարարության շենքի ներսից դրոշը չի հանվել։ Հալյուրին Արցախի դրոշը հանելու վերաբերյալ Արտարադատության նախարարության մամուլի խոսնակը մեկնաբանություն չի տվել, հորդորել է գրավոր հարցում ուղարկել, հարցման պատասխանը ստանալուն պես այն կհրապարակենք։ Չնայած մեր շարք հանգամանքների մենք բացեցինք արտաքին գործերի նախարարության դուռը, մտանք եւ տեղադրեցինք դրոշը։ Այո։ Ջորջան, որ դուռուս այն քացով են խփելու բացը։ Այո։ Դուռուս են զարով են բացելու։ Այո։